Ծոցները ինչ արժան։ Հագնածները չէ։ Շանվարը ցույց կտա գեղեցիկա։ Հա, իհարկե, խնդրեմ։ Так, дальше идём. Сколько стоит маникюр? Դամի Արմանյանից։ Մերսի, ցավը տոն։ Thank you։ Հաջողություն։ Որս արև թե ջոգի խի։ Եվ այսպիսով բարև բոլորին, սիրելի ինքերներ, ձեզ հետ է Միկա Թանգյանը։ Հենց հիմա մենք գտնվում ենք քաղաք Երևանում, որովհետև ես 3 ամսով բացակայել էի Հայաստանից եւ ցավոք սրտի չէի կարողանում մոտիկանալ մեր հայրենակիցներին եւ հարցնել, թե ինչ արժի նրանց լուքը։ Բայց այսօր ես գտնվում եմ Երևանում եւ հենց այսօր ես կմոտիկանամ եւ ամանորյա հաղորդում որպես կհարցնեմ, թե ինչ արժի մարդկանց լուքը։ Դրա համար հենց հիմա անպայման հավաքում ենք 10000 լայք այս վիդեոյի տակ։ Մեկնաբանություններում գրում եք, եթե սպասում եք նոր վիդեոների, ու անպայման բաժանորդագրվում եք Instagram-յան էջին, որը կգտնվի եւս նկարագրությունների բաժնում։ Ես արդեն արծաթյա կոճակը պատվիրել եմ։ Այսինքն ճանապարհին է, սամալյոտով այսենց գալիս է։ Ուղղակի պետք է մի քիչ սպասել իմ մոտ այդ track number-ը, որ կա, ցույց է տալի, որ դեռ չի հասել։ Հենց հասնի, անպայման իրար հետ միասին բոլորս մի հատ այսպես բացում կանենք։ Ու հնարավոր է այդ կոճակի հետ հանդիպում անեմ բաժանորդների հետ, հետաքրքիր sense ինչ-որ միջոցառում կազմակերպենք։ Դրա համար, սիրելի ինքեներ, անպայման հենց հիմա իջնում եք, բաժանորդագրվում ենք, սա ամանորյա ինչ արժի մարդկանց շորերը հաղորդման վերջին մասն է 2022 թվականի։ Ինչա, ցաղասեցի, նորմալ եմ ասա։ Կարանք արդեն մոտիկանանք մարդկանց։ Որ օրինակ որ մարդուն կարաչարկես մոտիկանանք։ Միկի Մաուս։ Ինչպես հասկանում եք, իմ օպերատորը այդքան էլ հումորից լավ չէ, ինչպես ես, իսկ մենք մոտիկանում ենք մարդկանց եւ հարցնենք, թե ինչ արժի նրանց շորերը։ Նկարի զնակս նկարի։ Էս մեկը շատ թանկ է։ Դուք հարցում եք ինչ արժի իմ լուքը։ Ավելի լավա չասեմ, անենց գները։ Кайф как да ваш гад наш песня, ты бастали как семья. Холодно и место мне. Нет, мне не нужен пистолет, ведь мы стреляем без ствола. Кто знает мой взгляд и брат, если таш будь тесно рад. Плечом плечу не пес, но чуть сквозь вас мой трезвый взгляд. Эй, чё как там без меня? И мурчи как кошка ведь. Когда надо ты змея, когда надо изменять. Нас не надо измерять, брат брату брат и спина. Мы с Арамом как Таре надо тут намерены. Руки на руле, ару бери левей. Я крутый на нуле, с братом по-любому удивителен. Види ауе, ходу охуели, цау валим моком. Нет мани, но с нами мани мейкер. О, маме я бросаю универ, буду банди, буду круто тратить время, делать ветер, делать трэп, делать деньги. Բարև ձեզ, ինչպես է ձեր անունը? Հիմա անունը Լաուրա է, բարև ձեզ. Լաուրա ջան, շատ հաճելի է, ինչ արժի ձեր լուքը? Հերթով գնանք. Վաու, դժվար է ասել, ինչ արժի իմ լուքը. Պայուսակը սարժի 6000 ռուբլի, չգիտեմ 6000 ռուբլի, ինչքան է, դա մենք դուք փոխենք արդեն։ Okay, իսկ օրիգինալը ինչ բրենդ է? Այո, ինքը Tendance բրենդն է, որը ֆրանսիական բրենդ է։ Վերարկուս Lime-ը, կարծում եմ դա ռուսական բրենդ է եւ արժի 11000 ռուբլի։ 11000 ռուբլի եւս օրիգինալ։ Այո, եւս օրիգինալ։ Ես շալվարն ու սա, չգիտեմ ինչ բրենդ է ճիշտն ասած, բայց շալվարը ցույց կտա գեղեցիկ է։ Հա, իհարկե, խնդրեմ։ Շատ մոդնիա։ Շնորհակալ։ Ինչքան եք տվել շալվարին ու սվիտերին։ Շալվարն ու սվիտերը կներեք, էլ ես ամբողջը Մոսկվայից եմ գնել, ճիշտն ասած, դրա համար ռուսականով եմ ասում, ռուբլով 8000 ռուբլի։ 8000 ռուբլի։ Այո։ Իսկ կոշիկները գնել եմ այստեղից եւ արժի 11000 դրամ։ 11000 դրամ, բայց կոշիկներն էլ աբոմ։ Իսկ ակնոցները Ray-Ban։ Ակնոցները Ray-Ban, այ օրիգինալ Ray-Ban-ներ են, արժեն $300։ $300, շատ լավ։ Իսկ ինչ որ ցեպ, ինչ որ ականջող, որը էլի արժեք ունի։ Չէ, չեմ կարծում, որ ինչ որ ուրիշ բան կարող եմ դες ցույց տալ։ Զամեր Պապջան, մենք մեր հայրենակիցներին մոտիկանում ենք ու հարցում ենք, թե ինչ արժի նրանց լուքը։ Հիմա ինձ հետաքրքիր է Զամեր Պապիկի այս հիասքանչ զգեստը, ինչ արժի։ Աբշե տեղյակ չի։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Չէլ հետաքրքրի այսքան ժամանակ Պապիկը քնքրելա, նվիրել են, հակելա։ Այսինքն սա սենս կա։ Այո։ Գներիս տեղյակ։ Միկի Մաուս, բարև ձեզ։ Լավ, շնորհակալություն շատ Զամեր Պապիկ։ Լավ, լավ տոներ։ Շնորհակալություն, պապիկը նմանապես ցանկանում է ամենալավն ու բարի սեր, բարություն, խաղաղություն, թող հայ ազգի համար մի հատ յուրահատուկ տարի լինի այս տարի 2023 թվականը, թող ցավ ու տառապանք գոնե մեղմանա։
Բոլորիս լավ տարի։ Մերսի Ձմեր Պապի ջան, մերսի։ Ան տեսակ ժողովուրդ ջան, Ձմեր Պապիկին մոտիկացանք, մարդը չգիտեր ինչ արժեր նրա լուքը։ Բարև ախպերս, ոնց է քո անունը։ Բարև ձեզ, Նորայր։ Նորայր ջան, շատ հաճելի է, ինչ արժի քո լուքը։ Գլխարկս 15000։ 15000, ինչ որ բրենդ է, թե։ Չէ, Ռոբերտո։ Ռոբերտո, հասարակ։ Ահա։ Պլաշ, հա։ Պալտո։ Պալտո։ Պալտո, պալտոն արժի 50000։ 50000։ Որտեղից է գնված։ Որից Ռոբերտո։ Ես Ռոբերտոից եմ ուտում։ Ռոբերտո, հասկանալի է։ Շալվարը։ Շալվարն արժի 20000։ 20000 դրամ։ 20000, հա, այո։ Եվս Ռոբերտոից։ Հա, ես միայն Ռոբերտոից եմ։ Մենակ հիմա լավ, հասկացա, կոշիկները։ Կոշիկները արժի 30000։ 30000, եւս Ռոբերտո։ Այո։ Ճշտվան համար։ Շատ լավ, որ խնդրեմ պալտոն կարաս արցակես, տեսնենք այնտեղ, այնտեղ ինչ կա գեղեցիկ։ Նու, դա էլ պետք է հարցնենք, ուղղակի ընդհանրապես չի երևում դրա համար, էլի։ Դեպ շատ հետաքրքիր եւ գեղեցիկ լուք ունես։ Այո, շնորհակալ եմ։ Ահա, ինչ արժի շարֆից սկսենք։ Ուրեմն, շարֆը արժի 5000 դրամ։ 5000 դրամ։ Ահա։ Ժիլետը գնել եմ, կարծեմ 8000 ով եմ գրել։ 8000 դրամ։ Վերջին անգամ ճշտում անեմ, բոլորը Ռոբերտոից է։ Այո, ես միայն Ռոբերտոից։ Ժորժ ջան, բոլորը Ռոբերտո բրենդն է։ Շնորհակալ եմ։ Փող կապս 10000։ 10000։ Հա, վերնաշապիկս եթե չեմ սխալվում 7000, որովհետև ինքը մի տարի առաջ եմ գնել։ Մի տարի առաջ, շատ լավ։ Իսկ ինչ որ ժամացույց, ցեփ, ինչ որ ուրիշ բան ունես։ Ժամացույց սա է։ Ահա, հետաքրքիր է, ինչ ժամացույց է։ Բրենդը չգիտեմ, բայց նվեր եմ ստացել, սա չեմ գնել։ Շատ լավ։ Եվս մի հարց, դե շուտով տոներն է, շուտով նոր տարին է, ինձ հետաքրքիր է, դու ինչ որ նվերներ գնել ես ընկերների, հարազատների, մոտիկների համար, եւ եթե արդեն հասցրել ես գնել, ապա որն է ամենաթանկ նվերը։ Նու գումարայինով իհարկե։ Գումարայինով դեռ չեմ հասցրել գնել, բայց նախատեսում եմ մայրիկի համար ամենաթանկը եւ ի վզնոց։ Վզնոց։ Արդեն ուրապես մի 100000 դրամ։ 100000 դրամ։ Շատ լավ, իսկ դու ինչ ես աշխատում, օրինակ կարողանում ես ասես լավ հագնվես, այդ էլ ենք հարցնում, վերջին հարցնա։ Ուրեմն ներկադրությամբ ես չեմ աշխատում։ Ով չի աշխատում, ժողովուրդ ջան, ես ով լավ հագնում, մոտիկանում եմ, հարցում եմ, ինչ ես աշխատում, ես չեմ աշխատում։ Լավ, շարունակի, ներկադրությամբ դու չես աշխատում, բայց չեմ աշխատում ինքը։ Հա, այդ էլ պատասխանը։ Շատ լավ, հասկացա, շատ հաճելի էր, մերսի շատ, Միկա Թանգյան YouTube-յան ալիքում կնայես։ Տեսակ ժողովուրդ ջան, ով որ չի աշխատում, նա լավ հագնում։ Ես հենց հիմա դուրս եմ գալի բոլոր հնարավոր գործերից, որ լավ հագնվեմ։ Ուննա։ Վիկտորիա, ուրեմն։ Վիկտորիա ջան, շատ հաճելի է։ Ինչ արժի ձեր լուքը։ Սկսենք պալտոից։ Պալտոն, օ, պալտոն նվեր էր ճիշտ ասած, մոտավորապես գինը չգիտեմ, բայց գիտեմ, որ հայկական բրենդ է։ Շալվարները մի 10000 կնեն։ Բրենդը չգիտեմ, բայց խանութի անունը cute էր, այդ Հայաստանից էր։ Հա, Հայաստանից։ Կոշիկները նույնպես 35000։ 35000, ինչ որ բրենդ է։ Հա, ձեր աշխատանք հայկական նորից բրենդ է։ Էսի Հուդին։ Հուդին, այո, մի օր անունը հիշեմ։ Ինչ որ բրենդ։ Prime հայկական բրենդն է, որ հիմա ահագին պոպուլյարն է։ Էսի Կորեայից նվերը։ Կան մի հատ ցույց կտակ։ Բան, MLB։ Ինչ արժի։ Արժեքը նույնպես դա չգիտեմ, հա, էսի ես 2 տարի առաջ ախորից ասեմ վերջ։ Գլխարկը։ Գլխարկը, հա։ Ակնոցները։ Ակնոցները ինչ արժան։ Ակնոցները չի։ Բայց էլի հայկական է, Հայաստանից է։ Հայաստանից չեն, վերան նույնպես, բայց խանութը այդ մեկը չեմ հիշում, չեմ հարց։ Դե լավ, մոտա որ ինչքան կարժենա։ Դեմի 8 կլնան էլ։ 8-ը մեջն է։ Շատ լավ, մերսի։ Իսկ նայեք, միած ցած հարց ունեմ։ Հիմա շուտով նոր տարի է արդեն։ Դուք ինչ նվերներ եք գնել ձեր ընկերներին, մոտիկներին, հարազատներին, եթե գնել եք, եւ որն է ամենաթանկ նվերը արժեքով գումարային։ Ամենաթանկ նվերը ես ճիշտ ասած 10000-անոց գիրք էր, երկու ժամանակ ծանոթս ուզում էր, այնտենց հավաքեցի նվեր որպես առա։ Ծնողներիս նվեր չեմ առել, որտեվ չեն սիրում, բայց գումարային առումով մի հավաքել ինչ ուզան առնան, մնացածը այնտենց
հաշվել։ Լա, ամենաթանկ նվերը երևի ծնողներիննա, մոտավորապես մի 50,000 իրանց հավաքել են իմ թոշակից։ Պես բա թոշակով են հիմա ջահելությունը ապրում, ժողովուրդ ջան, մենք թոշակի հույսին ենք, դրա համար թոշակ ուղարկեք։ Շատ լավ, մերսի, շատ շատ հաճելի էր, ձերս, մերսի շատ, ձեզ լավ նոր տարի, հաջողություն։ Աղբերս բարև, ոնց է քո անունը? Арсен меня зовут. Арсен джан, очень приятно. Мы с Арсеном будем на русском разговаривать, потому что по-армянски он понимает, но не так прекрасно, чтобы нам полностью рассказать, сколько стоит его лук. Так, давай начнем с куртки. Сколько стоит куртка? Куртка — это винтаж, это грузинский секонд, настоящая мотоциклистская. В ней человек сам гонял, представлял Грецию. Она стоит, ну если в драмах, ну 1040 драм. 40 тысяч драм. Да. Лав куртка. Да, очень классно. Настоящая с историей. Карвара оригинал, у него история у нас. Это ага, а подсуистовать? Так. Ага. Все, Тайсан. Гонщик подписал, когда участвовал. Ну, то есть она прям потертая, тут видно, что он сам в ней гонял. А все остальное... Шалвара? Это армянский секонд. Кстати, очень классный антарбер. Я за... Сколько стоил? Наверное, 1009 драм, и очень классная вещь, потому что здесь очень хорошие вот такие уголки, и, в принципе, сама ткань супер новая, классная. Ну, в принципе, все выглядит очень хорошо и недорого. 9000 драм – это прям хорошо. 9000 драм. Так. Так, что ремень, дальше? Дольче ремень. Кабана, настоящий. О. Это турецкий уже секонд, это в Стамбуле. Это старый винтажный ремень. А также оригинал, также все кожаный, он мне обошелся в 100 лир, это примерно на драмы, ну 2000 драм. 2000 драм, все понятно. Супер класс, да. Супер классно. Пока все дешево. Кошик, наверное? Какой-то армянский магазин, ну не рынок, но сейчас скажу, кстати, 1000. Ну так, тут обувь так нормально стоит. Ну 1050 драм она мне обошлась. 50 да. тысяч драмов. Да, Ну она уже потертая, я в ней танцевал уже раз 100, поэтому... Так что она уже такая убитая, да. И вот шопер, это Волчок. Это классный московский бренд. Да, вот у него тут трайблы. Он стоит 24 тысячи драм. Кстати, всем советую Волчок, он очень классный бренд. Вот в Ереване тоже представлен, вот, совсем недавно, советую. Спасибо. Так, дальше идем. Сколько стоит маникюр? Это, кстати, очень интересный вопрос. Ну, он уже у меня все подергался. То, что осталось, вот есть два пальца, потому что я сделал его месяц назад. Это тоже московские ребята, сами мне рисовали. Он стоит сейчас 16 тысяч драм. Это самый дорогой ценник вообще в Ереване. Но эти ребята делали раньше в Москве, если в пересчете на драмы, за 50 тысяч драм. То есть это очень дешево сейчас, как они берут. И очень качественно, потому что они сами рисуют все. И это металл. Красиво. Очень красиво. Да, дальше. Что вот здесь? Это мои подарки на Новый год. Вот это самый важный вопрос. Да. Кстати, какие подарки ты получил и какие подарки ты будешь дарить? Ну, я пока еще получил только алкоголь и конфеты от своих учеников, танцоров. Это платье от Волчка, тоже своей подруге купил, красное. Стоит 24 тысячи драм, но это не весь подарок, это часть ее подарка. Вот. И шарф очень крутой, тоже из новой коллекции Волчка. Это младшему брату я пока купил. Сколько стоил? Он стоил 18 тысяч драм. Ну, то есть так. Но он очень хороший шарф, очень крутой, и мне все нравится. Так, все. Не, прикольный лук, на самом деле. Жорджан, шат, это шкит, арбервог лука. Карвек сенс амбог чуцем мят теснел. Мят эль харцунем. Ты армянин? Да. Ты армянин, да. Все. Спасибо тебе большое. Крутой лук. Хороших праздников. Давайте, Ахперес. Адьовуцун. Ուսանք ձեզ դուր եկավ։ Մի հատ նկարի հրապարակը ժողովրդին, տեսեք, բոլորը քայլում են, բոլորը պատրաստվում են տոներին, ես բոլորից հարցնում եմ, թե ինչ արժի նրան շորերը, բայց այս երկու մատս որտենում եք, սառեց, որտև միկրոֆոնը ժեշտից է, էլ չեմ կարում պահեմ, ցուրտ է, մի քիչ։ Դե ինչ, սիրելի ընկերներ, այսօրվա համար ես պատրաստել էի այսքան, անպայման հավաքում ենք 10,000 լայք, կիսվում ենք այս վիդեոյով, որովհետև այս հաղորդումը իր ռեյտինգներով ապշեցնում է ուղակի բոլորին, արդեն ընդհանուր վերցրած դիտումները, որ
TikTok-ում, а Instagram-ում, а YouTube-ում արդեն 40 միլիոնից ավել է այդքան դիտում է հավաքել այս հաղորդումը։ Դրա համար անպայման նայում ենք մինչև վերջ իմ վիդեոները, լայքում ենք, բաժանորդագրվում ենք։ Այսօր մեր հայրենակիցները պատասխանեցին, թե ինչ արժեր նրանց լուքը, մենք նրանցից հարցրեցինք, ամանորի այսպիսի հաղորդում ստացվեց, ոնց էին ասում ռուսները, дальше больше։ Կարտենց ասացված կշա։ Կհանդիպենք, կհանդիպենք սիրելի ինքներ, շուտով կհանդիպենք, լավ տոներ բոլորիդ։